Մայրիկ նայս օր ուշացել է, չի հասել դեռ տուն, խառնվել ենք ես հայրիկը ու մեր կատուն։ Մայրիկ նայս օր ուշացել է, չունենք ճաշ ու հաց, իսկ եղբայրս հարևանի տանը մնաց, իսկ եղբայրս հարևանի տանը մնաց։ Բայց ամենից կարևորը, բայց ամենից կարևորը, ժպիտ չկա տան այդ օրը։ Բայց ամենից կարևորը, բայց ամենից կարևորը, ժպիտ չկա տան այդ օրը։ Մայրիկ նայս օր ուշացել է, վայ, կաթ չկա, մլավում է սոված կատուն թախտի վրա։ Ափսեները ծորակի տակ չենք լվացել, իսկ փոստարկղը տես լցվել է, դեռ չենք բացել, իսկ փոստարկղը տես լցվել է, դեռ չենք բացել։ Բայց ամենից կարևորը, բայց ամենից կարևորը, ժպիտ չկա տան այդ օրը։ Բայց ամենից կարևորը, ամենից կարևորը, ժպիտ չկա տան այդ օրը։ Իրեն ասես կորցրել է հայրս թանկագին, շատ ուշացավ, շատ ուշացավ մայրի մանգին։ Մայրիկն այս օր ուշացել է, չի հասել դեռ տուն, խառնվել ենք ես հայրիկը ու մեր կատուն, խառնվել ենք ես հայրիկը ու մեր կատուն։ Բայց ամենից կարևորը, բայց ամենից կարևորը, ժպիտ չկա տան այդ օրը։ Բայց ամենից կարևորը, ամենից կարևորը, ժպիտ չկա տան այդ օրը։ Բարը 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 բ